ծանր ես տանում։ Հա, ծանր եմ տանում։ Հիմա սենց խոսում եմ։ Ես։ Հա, շատ։ Մի պա ես դադարեցի գնալ հաղորդման։ Որովհետև գիտեիր, որ ամեն ինչը քննարկվելու է, դա այնքան խանգարող է։ Շատ շատ է խանգարում։ Ինձ ասում են՝ Եվա, մի կարդա, մի կարդա, որ գնում եմ հաղորդման հյուր, ես լինում եմ այնպեսին, ինչպեսին կամ ընդհանրապես չեմ փորձում։ Այդ սկզբում եմ օրինակ փորձում ճիշտ նստել, մազս ճիշտ անել, որ սիրուն երևան, բայց հետո քիչ-քիչ մոռանում եմ ամեն ինչ, զրույցին եմ տրվում, կամ եթե նույնիսկ ֆորմատը խաղային է լինում ու այնպես եմ ինձ պահում, ինչպես օրինակ կպահեմ։ Բնական։ Հա, բնական։ Ու հետո այնքան վատ բաներ սկսեցին գրել, ասում եմ, չէ, եւ ախր այս հասարակությունը չի ընդունում քո տեսակը։ Բայց մյուս կողմից մի հատ նայ քեզ ոնց են սիրում, ինչ ես ասում։ Հա, չէ, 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 շատ մարդիկ կան, ովքեր չի ընդունում քո տեսակը, բայց այնքան մարդ կա, որ ինձ շատ-շատ է սիրում, ես էլ իրանց եմ շատ սիրում, դա չի քննարկում։ Այնպես չի, որ ես դրանից կոտրվում եմ։ Ուղղակի այդ րոպեին ասում եմ, գնամ, մեկը հեսա սկսելու են վատ բաներ գրել, հետո մաման սկսում է նեղվել, որ վատ բաներ են ասում։ Ինչ որ այսքան հիմար մտքեր են գալիս։ Դրա համար մի որոշ ժամանակ ասացի, չէ, չեմ գնում, չեմ գնում։ Ասացի, Եվա, դու Իրականում գիտես, այն մարդիկ, ովքեր քեզ սիրում են ու արտիստին սիրում են, շատ-շատ են ու պետք չի իրանց զրկել քո ներկայությունից այն զանգվածի պատճառով, որը դժբախտ է։ Լավ բան ես ասում։